Հայտնվիր Las Vegas-ում, Monte Carlo-ում, Macau-ում կամ Atlantic City-ում այցելելով Աջարաբեթ։ Շահի նոր Porsche, Range, Audi, BMW, 300 iPhone և անսպարտ ֆրիսպիններ։ Իսկ բոնուսային փուլում ստացիր էլ ավելի մեծ նվերներ։ Միացիր և օրը մեկ անգամ պտիր հաջողության անիվն անվճար։ Աջարաբեթ.am, միշտ ստացիր ավելին։ Բարև ձեզ, 24-ի եթերում այսօր ներքաղաքական զարգացումների մասին զրուցելու ենք Ազգային ժողովի Արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախկին նախագահ Արտակ Զաքարյանի հետ։ Պարոն Զաքարյան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն դավեր ընդունել։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Լուսավոր Հայաստանը չի միանա Բարգավաճ Հայաստանի սահմանադրական դատարան դիմելու հարցում, այդ ստորագրահավաքին պատճառաբանելով, որ իրենք ՍԴ կդիմեն հուլիսի 7-ից հետո, այն է Ռոբերտ Քոչյանի գործը քննելուց կամ լսելուց հետո։ Ինչ գնահատական կտակ դուք այս ամենին։ Ծայրահեղ գնահատականները հիմա մեդիա տիրույթում։ Բնականաբար գնահատականները ծայրահեղ են, նախ ամբողջ գործընթացը ի սկզբանե որ իրավական բոլոր տիպի պատկերացումներից, նորմերից դուրս է, դրա մասին բազմիցս խոսել են մասնագետները։ Եվ անկախ նրանից կա Ռոբերտ Քոչյանի վերաբերող գործ, չկա Ռոբերտ Քոչյանի վերաբերող գործ, դա ինչ այսպես ասած բացառությունների քաղաքականություն է պետության պետականության հիմքերն ավիրող գործողությունների նկատմամբ։ Հետևաբար Լուսավոր Հայաստան կուսակցության գործունեությունը ընդհանրապես իմ համար անհասկանալ է, եւ եթե իրանք շարունակում են իրանք համարել քաղաքական գործիչներ կամ քաղաքական ուժ, այստեղ պետք է ասել, որ արդեն իրանք էլ է պետք խղճալ այդ հարցում։ Եթե իրանք այդպես են կարծում, որովհետեւ եթե իրանք ծրագրին կարդան, հաստատ մի քանի տեղ գրած կլինի իրավական պետություն կառուցելու ցանկությունների մասին, հաստատ մի քանի տեղ պետության այս կամ այն ոլորտում պետականամետ քաղաքականություն վարելու մասին, պետական ինստիտուտները հզորացնելու մասին, իրանց աչքի առաջ գործող իշխանությունները քանդում են պետական կառույցները, իրանք էլ լինելով ընդդիմություն ասում են, դե ոչինչ, մենք մի երկու շաբաթ հետո կդիմենք, հետո կտեսնենք ինչ կլինի։ Հասկանում ենք, տրամաբանական որևէ երկու շաբաթ հետո որևէ ոչ ոք չգիտի, թե ինչպիսի զարգացումներ կլինեն երկրում։ Եվ այս երեսպաշտությունն, այս պահկվոցի քաղաքականությունը բարդությունների ժամանակ, բայց որ վաղ ավելի լուրջ բարդություններ լինեն, ինչ պատճառաբանություններ են բերել։ Այստեղ Բարգավաճ Հայաստանի մենակ թողել է պայքարի մեջ քաղաքական առումով, պետության նկատմամբ, ինչպես ավելի ճիշտ կլինի այդ բառը գտնել, հա, պետության նկատմամբ պետությանն անպաշտպան թողելու, պետական ինստիտուտներին անպաշտպան թողնելու, օրենքը անպաշտպան թողնելու գործունեությունը։ Ձեզ համոզի չթված Էդմոն Մարոյանի այն փաստարկները, որ ԱԺ հայտնի որոշումից հետո ՍԴ-ն արագ կերպով աշխատանքային, հա, ուրիսի 7-ին նշանակեց լսում։ Նա այստեղ կարծես թե ինչ-որ կասկածներ, ում նկատմամբ կասկածներ։ ՍԴ-ը դիմելու եւ հետո նաեւ միշտ կարելի է պատճառ գտնել, եթե ինչ-որ մեկը ինչ-որ բան չի ցանկանում անել, պատճառները ամենատարբեր ձևով գտնում են։ Բայց այստեղ նույնիսկ ցանկանալ չցանկանալու խնդիր չի, այստեղ հստակ բոլոր մասնագետները միաբերան ասում են դրա մասին, ամբողջ քաղաքական դաշտը խոսում է դրա մասին։ Եվ ակնհայտ է, չէ՞, որ գործող իշխանությունները ոչինչի առաջ կանգ չառնելով, տրորելով պետության իրավական հիմքերը, ինստիտուցիոնալ կարգերը, սահմանադրական բոլոր տիպի նորմերը, գնում են նրան, ինչը որ պետք է միայն մեկ մարդու։ Սա մեր պետությանը չի պետք, սա արդարադատությանը չի պետք, սա դատական համակարգին չի պետք, սա պետք է մեկ մարդու։ Եվ այդ մարդը նույնիսկ պատրաստ է առանց իր ընդդիմադիր գործընկերներին տեղեկ պահելու առավոտ շուտ բերել նախագիծ և բոլորին անակնկալի դիմել։ Հարգանքի, եթե գոնե քաղաքական գործունեության հարգանքի էլեմենտները լիներ, էլի կասեի, հա, երկխոսություն է եղել, ինչ-որ քննարկումներ է եղել, Լուսավոր Հայաստանին պետք է ինչ-որ ժամանակ, ինչ-որ գործընթացներ խորքային հասկանալու համար, բայց պարզ երևում է, թե ինչ առևտուր է եղել, ավելի վատ, եթե գնացել են վախի միջոցով ինչ-որ կասեցումների։ Բայց մոռանում եք, որ այդ մեկ մարդը, այդ մեկ մարդու քաղաքական գործոնը կամ կարևորությունը ստեղծված իրավիճակում, և ինչ կերպ է այդ մարդը այսօր այդ, չգիտեմ, բարձունքում կամ պետության գլխին հայտնվել։ Բոլորի, բոլոր այն մարդիկ, ովքեր որ Նիկոլ Փաշինյանին բերել են իշխանության, բոլոր այդ մարդիկ թիվ մեկ դժողներն են լինելու, և քաղաքականի առումով, և կերպարի առումով, և իրենց գործունեության առումով, և իրենց քաղաքական ծրագրերի առումով, և դա երևում է։ Սա, գիտեք, ընդ վերջին ահազանգն է, թատրոնի երրորդ զանգն է արդեն տվել, էլ
նահանջելու, հետ նայելու, անցյալում սենց, ներկայում սենց, ապագայում չգիտեմ ոնց, այս ժամանակները, այս անիմաստ դիսկուրսների ժամանակը արդեն անցել է։ Մենք ոչինչ մեր պետությանը իոքուտ, այլևս չենք անում։ Մի տարբերակ գործող իշխանություններին պետք է իրավական ճանապարհներ գտնել, իրանց կամ սանձելու, կամ էլ ստեղծելու պայմաններ, որ իրանք երկով նահանջելով հանգիստ թողեն մեր պետության բնականոն զարգացումներն ու ապագան, որպեսզի գտնվեն են ուժերը, դա էլ մի այլ պրոբլեմա, գտնվեն են ուժերը, որոնք որ ի վիճակի են լինել այս բարդ աշխարհաքաղաքական, համավարակային, սոցիալ-տնտեսական, իրավական ճահիճից, այս նիհիլիզմից, այս դժողքից, ոնց որ վարչապետն ասում, դուրս բերելու համար։ Պարոն Զաքարյան, բայց տեսեք, դուք ասի գործարքի է գնացել քաղաքական, հա, լուսավորը, Մարուկյան Փաշինյան։ Իմ դիտանկյունից, դատելով վերջին հանուն ինչի շատ արագ զարգացումների, ինչի, եկեք անկեղծ խոսենք։ Ես չգիտեմ։ Ինչ է շահելու։ Գուցե հիմա բոլոր կողմերը քննադատությամբ արժան, որոնք որ հանուն այդ երրորդ կողմի խաթրեն արել, եւ մենք չգիտենք այդ երրորդ կողմերն ովքեր են կամ յուրաքանչյուրը կարող է ենթադրել ով կարա լինի այդ երրորդ կողմը։ Դե մարդիկ բաց խոսում են, երրորդ կողմը ասենք կեսգիշերային ստորագրություններն են։ Դուք այդ է կարկնարկում։ Այդ նաեւ, բայց ոչ, միայն ոչ միայն այդ, որտեղ մենք յուրաքանչյուր քաղաքական ուժի ցակումնաբանությունն էլ գիտենք, չէ՞, մեր պետությունը փոքր է։ Եվ պետք է այստեղ պետք է հասկանալ, թե ցակումնաբանությունը դեր ունեցել է այս գործի մեջ, թե չի ունեցել։ Եվ արդյոք սահմանադրական դատարանի փոփոխությունը միայն Հանրապետության երկրորդ նախագահի գործի հետ կապված։ Ես կարծում եմ, որ ոչ, իշխանությունները ունեն ինչ-որ անհասկանալի հանձնառություններ, որտեղ սահմանադրական դատարանը իրենց կարա խանգարի, իրենց պետք այն սահմանադրական դատարանը, որ աչքերը փակ ստորագրի ցանկացած եզրակացության տակ, որը որ կվերաբերվի կարևոր նշանակություն ունեցող խնդիրների։ Ինչ կասկածելի մութ բաների մասին եք խոսում։ Ես հիմա այս պահին թույլ տվեք ես չբացեմ, որովհետև լավ, ներքին վտանգներ են, թե արտաքին։ Ներքին եւ արտաքին։ Եվ ներքին եւ արտաքին, որովհետև հիմա, այսպես ասած, ընդամենը դրանք, հա, ինչ որ տեսլականներ են, որոնք որ անձամբ ինձ շատ մտահոգիչ, իմ համար շատ մտահոգիչ է, որովհետև դրան կենսական հարցերին է վերաբերելու, բայց դա ես չեմ բացառում, եւ այլապես սենց հախուռն ձևով, ամեն գնով, կոտրելով, ջարդելով, փշրելով, հաշվի չառնելով քաղաքական որևէ ավանդույթ, պետական կառավարման կարևորագույն նորմեր, սահմանադրական ինստիտուցիոնալ կարգ, գնալ ես ճանապարով, ուրեմն պետք է կշրակարերի, կշրքի նժարին շատ ուժեղ ծանակշիռ ինչ-որ մի բան լինի դրված, որ Նիկոլ Փաշինյանը էլ ժամանակ չունի, արդեն իրան շատ է պետք է սահմանադրական դատարանը։ Փաշինյանին շատ է պետք սահմանադրական դատարանը այսօր, այսինքն սահմանադրական դատարանը ոչ թե պետության սահմանադրական դատարանը փառք Աստծո կա։ Եվ դա տարիների ընթացքում ձևավորվել է եւ շատ լավագույն հակակշռող նա եղել իրավունքը։ Ինչո՞ւ ասում եմ, որ վստահություն չկա, լեգիտիմ չի եղել։ Դա իրան ձևակերպումներն է։ Դա իրան ձևակերպումներն է, գոնե երկու տարիների ընթացքում համանրական դատան այնպեսի գործողություն չի արել, որ որևէ մեկի մտքով թեկուզ նշույլ անգամ այդ կասկածն առաջացնի։ Ընդհակառակը համանրական դատարանը շատ ավելի օգտակար կլիներ այս իրավիճակում քաղաքական որոշումների եւ ընդհանրապես իրավական դրա հիմքերը լիարժեք դարձնելու համար, որպեսզի մենք հետադարձ խորը ճգնաժամեր նաեւ իրավական առումով չունենանք։ Բայց քանի որ քաղաքական որոշումներ են կայացվում եւ այդ քաղաքական որոշումները դուք տեսեք 2019 թվականին փորձեցին հրաիչ Թովմասյանի պաշտոնանք անելու գործընթաց, հետո նույն 2019 թվականին էլի մեկ այլ գործընթաց սկսեցին, հետո եկան սահմանադրական հանրաքվեի գործընթաց, հիմա տեսան, որ ոչ մի տարբերակ չի աշխատում, դե օբյեկտիվ չէ, բազակարյան, հիմա համավարակի ընթացքում անեն սահմանադրակը անեն, չէ, հասկանում եմ, բայց նույնիսկ ասենք չեն սպասում համավարակն ավարտվի, որովհետև գիտեն, որ այդ ճանապարհով ժողովուրդը հաստատ վստահության չի արժանացնելու իրանց նախաձեռնությունը։ Եվ գնացին իրանք ձեռքի տակ եղած ռեսուրսը, ազգային ժողովի մեծամասնությունը ձեռքի տակ եղած ռեսուրսը, պատահական չի, որ վարչապետն ասում է՝ հպարտեմ իմ թիմով։ Իսկ ինչ արեց թիմը։ Իսկ հայ ժողովուրդը իր ապագան, իր պատմությունը հպարտանալու է այդ թիմով։ Ես խիստ կասկածում եմ։ Դե նույն ամբությունը, նույն կուրթ թիմը հանրապետականն ունի։ Հանրապետականի կուրթ թիմը ծառայելա
իր քաղաքական որոշումները, իհարկե չեմ ասում, որ չի ունեցել խմբային շահեր, կուսակցական շահեր, իհարկե ունեցել, դա քաղաքական պայքարի մասն է, բայց դա եղել է շատ աննկատ և փոքր չափաբաժին և սուր ներքաղաքական պայքարի որոշիչ պահերին։ Իսկ ընդհանուր առմամբ Հայաստանի Հանրապետական կուսակցության ունեցած կամ ձևավորած բոլոր ֆրակցիաները կամ կոալիցիոն ֆրակցիաները միշտ ծառայել են ի նպաստ Հայաստանի Հանրապետության։ Իրենք էլ են նույնն ասում։ Սա ի նպաստ Հայաստանի Հանրապետության։ Դա ձեր կարծիքն է։ Ես հիմնավոր եմ։ Ես եկեք, պարոն Զաքարյան, դուք ասում եք Փաշինյանի ՍԴ-ն պետքա, հասկացա, Փաշինյանի ՍԴ-ն պետքա, կարճեմ ասում, մութ կեղտոտ, չգիտեմ, կասկածելի գործարքների համար, եւ ներքին եւ արտաքին տիրույթներում։ Բայց չեք ասում, որ մարդիկ լսեն, հասկանան, թե ինչ է, ասում ենք, ոչ չի ասում։ Ինչ, սա շատ էլի վախենալու է հնչում, բայց հստակ չի, պարզ չի։ Չէ, օրինակ այդ կոնվենցիաները, որոնք որ մնացին այսպես օդում կախված, հիմա օրացության են մատնել, բայց ինչ որ մի ժամանակ կարող են ցանվել։ Ղարաբաղյան հարցում շատ տարօրինակ անհասկանալի բանակցային գործընթաց եւ այլն։ Թույլ տվեք ես ամբողջ այս բանը չբացեմ, որովհետեւ գոնե հաջորդականությունը չեմ կարող ասել, որը որից հետո կլինի։ Բայց եթե լեգիտիմություն ունեցող իրենք իրենց համարում են լեգիտիմություն ունեցող, չէ՞, եթե լեգիտիմություն ունեցող իշխանությունը ամեն գնով ուզում է նաև Սահմանադրական դատարանի նախագահն ու մեծամասնությունն էլ իր քաղաքական ենթակայության տակ լինեն, հասկանում եք, ամենամեծ խնդիրը նա է, որ քաղաքական ենթակայության մասին է խոսում, ասա գտնել են ինչ-որ անհատ մարդկանց, որոնց ուղարկի այնտեղ, որոնք ոչ կենսագրություն են, ոչ իրավական եւ այլն եւ այլն, այնպես ինչպես արդեն մեկին ուղարկել են, եւ ընդհանրապես որոշումները հեռախոսազանգով պայմանավորվածությունների արդյունք են դառնալու։ Այսինքն հիմքում լինելու է ոչ թե պետության սահմանադրական կարգը, իրավական գործընթացների ապահովումը կամ այս կամ այն քաղաքական որոշման համապատասխանությունը սահմանադրության եւ նրա պահանջներին, այլ լինելու է մեկ անձի կարծիքը իրավունքի մեջ ինչ որ մի դարակում տեղավորել եւ Սահմանադրական դատանը եւս ծառայելու այդ որոշումների կասկածելի կամ ոչ կասկածելի որոշումների իրավականության ապահովող ինչ-որ մի շղարշ։ Քոչարյանը գրավով ազատ արձակվեց, Գարիկ Ծառուկյանը չկալանավորվեց, դրանք զանգային, զանգովի արդարադատության վառ վկայությունն է։ Բայց մինչև այդ նաեւ կան դատավորներ, որոնք որ ես չգիտեմ, զանգողի կողքին չեմ եղել, բայց այն ամենանիվ տրամագծորեն հակառակ դիրքորոշումների մեջ են եղել։ Եթե արդարադատությունը մեր մոտ A-ից մինչև F տրամագծորեն հակառակ է, ոչ թե նույն տրամաբանության մեջ, ուրեմն ինչ որ մեկի պարագայում կարող է նաև զանգովի է։ Հավաքական հիմնավորումն ասեմ, հա, իմ քայլականներն ինչ են ասում, ժողովուրդ, գործադիր, օրենսդիր, ընտրությամբ ձևավորվեց, հասկացանք։ Հեղափոխությունը, բայց հեղափոխությունը դիտարկեք ոչ թե փողոցային, այլ ինստիտուցիոնալ առումով։ Պետք է արցանագրվի նաև ՍԴ-ում։ Այսինքն ժողովրդի կարծիքը, հավաքական լեգիտիմությունը, ձայնը այնտեղ պետք է ամրագրվի։ Այսա հիմնական չի նշանակում ժողովրդի կարծիքը ՍԴ-ում հեղափոխություն։ Եթե այդպես է, եկեք ամբողջ ինչ ունենք, չունենք, ամբողջին կոնյակի գործանը վերցնենք, տանենք մի հատ ավելի հարմար տեղ դնենք, որովհետև հեղափոխություն է եղել մեր երկրում։ Այս կամուրջները տեղերը փոխենք, որովհետև հեղափոխություն է եղել մեր երկրում։ Եթե մի ինստիտուտ, պետական ինստիտուտ քո այդ իր ստեղծված նպատակին ծառայում է, ի՞նչ նշանակում հեղափոխություն եղել, փոխենք։ Հա, քաղաքական ուժերի հարաբերակցությունը փոխվել, դա արտահայտվում է ազգային ժողովում։ Հա, եթե ազգային ժողովը նոր ընտրություններ էին, արտահերտ ընտրություններ անում, մենք ոչ չենք ասում, ինչ է քանդում ինստիտուտ։ Այո, դա տրամաբանական է, որովհետև քաղաքական ուժերի հարաբերակցության արդյունքում է դա պատրաստանն առաջացել է։ Կառավարությունը, քաղաքական պաշտոնյաների փոփոխությունը, Սահմանադրական դատարանի անդամների փոփոխությունը ի՞նչ կապ ունի հեղափոխությանը։ Կարո՞ղ եք ինձ ասել։ Բացատրեք, էլի մեկը թող մեր երկրում բացատրի, ես էլ ասեմ, հասկանալի բացատրի, տրամաբանորեն մի երկրի օրինակի վրա բացատրի։ Բացատրություններ կան, բայց ի՞նչ բացատրություններ են։ Արդարադատություն, դատական համակարգ, Սահմանադրական դատանը խանգարում է դրա։ Ինչ մանկապատանեկան բաներ են, այսպես հանդեսի սցենարներ են դրանք։ Դե հիմա նորից չընկնենք անցյալի երկը, պարոն Զաքարյան, դրա համար ասում եմ, որ այսինքն հիշատակումում է ծառայել, ինչ է արել, անցյալն արդեն անցել է։ Անցյալի մասին չի խոսք։ Հիմա պետք է մտածել շատ մոտակա ապագայի մասին։ Եվ ոնց որ նորից շատ քիչ տեղեր կա, որ ցիտում եմ եւ հղում եմ անով վարչապետին եւ համաձայնվում եմ նրա հետ, շատ քիչ։
եւ այդ քիչ հղումներից մեկն է, որ մենք այո դժոխքի մեջ ենք եւ ոչ միայն վիրուսն ամես դժոխքի բերել, այլ սկառավարման համակարգն ամես դժոխքի բերել, որի տակից արդեն շատ լուրջ ուժեր են պետք, որ կարողանան դուրս գան։ Ի նկատի ունեմ պետությանը դուրս հանել այս վիճակից։ Մյուս կողմը գանք, հա, անդիմադիր հատվածը գանք, որտեղ ըստ մամուլի որևէ կերպ անդիմադիր ուժերը քաղաքական, իդեմս Վանեցյանի, Բարգավաճի, Հոյիդայի եւ էլի մի քանի գուսակցությունների ոչ մի կերպ լեզու չեն գտնում։ Սա ինչպես եք բացատրում։ Իդեպ այստեղ ինչպիսին է հանրապետականի դիրքավորվածությունն ու նշանակությունը։ Հանրապետականը հիմա որ ասեմ, դες այդ ոչ ոք չի ուզում համագործակցել։ Չէ, տեսեք, հիմա եթե ասեմ հանրապետականի այսօրվա խնդիրն է իշխանության համար պայքարելը, հաստատ անդրադառնալական կլինի այդ ասածը, չէ՞։ Այդ հանրապետականից ոչ մեկ չի ասում, որ մենք իշխանության համար պայքար ենք անում։ Այն քաղաքական ուժերը, ովքեր որ հայտարարում են, որ կառավարությունը պետք է հրաժարական տա, պետք է գան նոր ուժեր եւ այլն եւ այլն, իհարկե ինչ որ մի բան դեռևս ապսեի մեջ կիսատ ամնացել եւ պետք է հասարակությանը ցույց տալ նաեւ թե որոնք են այդ ուժերը, որոնք են այդ մարտիկում դեմքով ահում ծրագրով ադա գալիս եւ այդ գործընթացը դեռևս ավարտված չի։ Հանրապետական այդ հավակնությունները չունի, հավատացեք։ Մեզ հիմա դա պետք էլ չի։ Մենք պատրաստ ենք խորհրդատական լինել քաղաքական մեր ելույթներով, զրույցներով, պետքա գնանք բանավեճեր ցանկացած ուժի հետ, փորձով, մասնակցությամբ, ինչը որ անում ենք, այնպես չի, որ սպասում ենք ինչ-որ մեկը մեզ բան խնդրի, եթե ինչ-որ միտեղ մենք տեսնում ենք դրա հնարավորությունը միջապես դառնում ենք եւ չենք էլ բարձրացնում, որ այս խնդիրը սենց եղավ կամ նենց եղավ։ Եվ այս իմաստով ընդդիմությունը, այո, պետք է այն ուժերը, որոնք որ համարում են, որ իրանք այդ առաջնագծում են եւ առաջնորդին Բարգավաճ Հայաստան կուսակցությունը, հայրենիք կուսակցությունը, դաշնակցությունը եւ ելի քաղաքական նոր ստեղծված ուժեր, որոնք որ այդ այսպես ասած ճակերտոր հնի հետ ասոցացումը այդպես մեծ հաշվով չունեն։ Իրանք, այո, մեծ անելիք ունեն եւ այսօր պետք է ասել, որ պետությունը լեզու չեն գտնում, շատ խնդիրներ կախված է դրանից։ Դե բավարար քաղաքական զարգացումներ, կարծում եմ, դիմադիր դաշտում դեռևս տեղի չունեցել։ Դա ինչից է գալիս։ Մի շատ ֆենոմենալ բան էլ կա այս վերջի երկու տարիների պատմության ընթացքում, ախր այնքան նյութ կա, որ հետո կարելի է շատ մեծ գիտական աշխատանքներ էլ անել, թե ինչպես չի կարելի շատ ու շատ բաներ անել պետությանը չվնասելու համար։ Հենց ամբողջ խնդիրը դա է, որ միայն հանրապետականն է եղել իշխանապողությունից հետո ընդդիմադիրի դրոշակակիրը, որովհետև այդ դրոշը շպրտած է եղել։ Որովհետև հանրապետականն է մերժվել, պարոն Զաքարյան։ Դուք եք կորցրել իշխանությունը։ Հանրապետականի հետ տարիներ շարունակ քաղաքական եւ որոշումների եւ պետական կառավարման համար նաեւ պատասխանատվություն են կիսել տարբեր քաղաքական ուժերը։ Հիմա չանդրադառնանք այդ պատմությանը։ Դաշնակցությանն ու Բարգավաճին ժողովուրդը չի մերժել։ Իրանք հակառակը ողջունել են հեղափոխությունը, հասկանալի է։ Դու չի կարող ողջունել։ Հիմա մերժված քաղաքական ճակերտավոր մերժված քաղաքական ուժը ի՞նչ պետք է աներ։ Կարող են ընդհանրապես դուրս գալ, չէ՞, քաղաքական պայքարից, ասել դե մերժել եք, գնացեք դուք էլ ձեր գլուխը քարի։ Բայց դու գնացիք ընտրության։ Մենք գնացինք անդիմադիրի դրոշը տեսանք, գետին ընկած, վերցրեցինք, ի վերջո մեր երկրում պետք է անդիմություն լինի։ Եվ հնարավորություն տվեցինք այդ մեր պայքարի միջոցով հնարավորություն տվեցինք, որ անդիմադիր դաշտը չմեռնի։ Եվ աստիճանաբար քաղաքական զարգացումները բերեցին նրան եւ վերջնականապես նաեւ 2018 թվականի արտահերտ ընտրությունները բերեցին նրան, որ ձևավորվեց արդեն ընդդիմություն իշխանություն որոշակի հարաբերակցություն, այսինքն հանրապետականը նրա միջուկն էր այդ 6-7 ամիսների ընթացքում նրա միակ, այսպես ասած, մարմնավորողն էր ընդդիմության, որովհետեւ Օվացիան եւ Դմդմփուն եւ մնացած բոլորի ծապցի ծաղները, զրնգունները առանց հասկանալու թե վաղը որտեղ ենք արտանանալու եւ ինչ ենք ունենալու, այդ ոգևորությունը շատ շատերին էր ստիպել, որպեսզի քաղաքական հավասարակշռությունը խեղդվի։ Հանրապետականի միջոցով այդ քաղաքական հավասարակշռությունը պահպանվեց, բայց նորից եմ ասում, այսօր հանրապետականը չի ասում դու գնացեք, ես գամ շարունակեմ կամ ավելի լավ եմ կառավարելու կամ իմ նախին բաստողումները արդեն շտկած եմ գալու կամ չգիտեմ ոնց։ Մենք ասում ենք, չկա այն քաղաքական ուժը, որը միայնակ կարողանալու է այս իրավիճակից դուրս անել։ Թող ստեղծեն այդ ճանապարհը։ Դա ուղղակի այլ ընտրանք եք ներկայանում։ Թող ստեղծեն, այլ ընտրանքի խնդիր չկա։ Ասում եք չկա, պարոն Զաքարյան։
չկա անդիմադիրային ուժը, որը կկարողանա միայնակ, ես ասացի միայնակ, դե միայնակ էլ մարդիկ հավաքվում են, լեզու չեն գտնում, կգտնեն, կգտնեն, ես կարծում եմ, հուսով եմ, լիահույս եմ, որ կգտնեն, ճիշտ աշխանությունը ամեն կերպ փորձելու ինտրիգներով, կոշտ բաներով, ոտնահարելով բոլոր իրավունքները, օրենքները, գնալ, որպեսզի ընդդիմությունը հանկարծ միասնականություն չցուցաբերի, ինչ որ տեսանք ԼՀԿ-ի պարագայում, լուսավորի պարագայում, բայց բնականոն զարգացումը և պետության իրավիճակն է դա ստիպելու։ Եվ եթե այս համավարակը այս տեմպերով շարունակվի և տնտեսությունը ամբողջությամբ հայտնվի գահավիժի անդունդում, հասարակությունը ինքնաստիպելու ընդդիմադիրներին միավորվել և ճանապարհել այս ոչ մի բանի բացի վատից ընդունակ անհասկանալի քաղաքական միավորմանը, որը զբաղեցրել է իշխանությունը։ Լուսավորը ինչու գնաց այս եթե ձեր վարապաշարն օգտագործեմ գործարքին։ Ես չեմ կարող ասեմ, չեմ մասնակցել այդ քննարկումներին, վստահ եմ, որ անպայման նաև այդ քննարկումները ինչ-որ ձևով գուցե միջնորդարվորեց բան, բայց իշխանությունների կողմից ճնշումներ եղել են, վստահ եմ, ճանաչելով երկուսին էլ, բայց ես մինչև վերջ հույս ունեի, որ այն ամենայնիվ լուսավոր Հայաստան ինքնուրույն քաղաքական ուժը, չերևաց, իրանց բացատրությունը դա արհեստական շղարշ։ 2008-ի մարտի 1-ին հայտնի օրինաց երկրի և հանրապետականի Սերժ Սարգսյանին միանալու զուգահեռներ են անցկացնում, ճիշտ է զուգահեռը։ Եթե որևէ քաղաքական ուժ իրավիճակը գնահատելով կայացնում ագուց է ինչ-որ տեղ իր նախկինում հայտարարած սկզբունքներին հակառակ ինչ-որ մի գործողություն, որոշում, հետագայում կյանք ցույց է տալիս, որ պետության ներքին կայունությունը և հավասարակշռումը արդարացնում է այդ քաղաքական ուժի որոշումը, դա այո։ Որովհետև նախկինում որևէ քաղաքական ուժ ինչի համար էլ մեղադրված լինի, հաստատ չեն մեղադրել պետական կարգը տապալելու, սահմանադրական կարգը կամ ինստիտուցիոնալ կարգը կարգի տապալմանը մասնակցելու։ Հիմա մեղադրում է։ Հիմա բոլոր մասնագետներից սկսած բոլորն ասում են, որ այս գործողությունները հակաօրինական գործողությունը և գոնե սահմանադրական դատարան դիմելու միջոցով հնարավոր է լինելու պաշտպանվել, հնարավոր է լինելու փրկել այս իրավիճակը։ Իսկ այն մարդը, ով 1-2 ձայնի ընդհանրը խնդիր թույլ չտվեց, որ լուծի, դա նշանակում է, որ այդ մարդը ինքը արդեն վետո դրեց պետության իրավական կարգը վերականգնելու գործընթացին։ Բոլորը Մարուկյանին են կպել, պարոն Զաքարյան, նախագահը չէր կարող չստորագրել։ Ես ճիշտ անկեղծ ասեց, հիմա արդեն նախագահի մեղադրելը անիմաստ եմ համարում, որովհետև նախագահը այնքան բավարար կերպով ապացուցել, որ իմ հետ գործ չունեք, ինչ ուզում եք արեք, պետության հերնել անիծած, ձեր քաղաքական պայքարի հերնել անիծած, ինչ ուզում եք արեք, իմ հետ գործ չունեք։ Իսկ այդ մարդուց ինչ պահանջես, այդ ինստիտուտից ինչ պահանջես, ինչի համար են մեղադրում, առաջին անգամը, որ նման մոտեցում կա, ես չգիտեմ, ես անիմաստ եմ համարում, այդ լուսավոր Հայաստանին մեղադրում եմ, ինչ-որ մի տեղ նաև իմ համար անհասկանալի այդ այդ դիրք որոշում, չեմ հասկանում, ասենք ակնհայտ ակայիրավական, նույն Էդմոն Մարուկյանը, եթե լիներ ես որոշումը մեր իշխանության ժամանակ, ամբյոնը գրկած որպես իրավաբան այնպիսի ելույթներ կունենար, այնպիսի ձևակերպումներ կաներ, այնպիսի ծայրահեղ քայլերի կգնար, որ իհարկե հասկացող գնահատող մարդկանց համար արգանքի կարժանանար, իսկ հիմա կա հարգելու տեղ, ասեք։ Մի քանի րոպե մնացել, չնայած կարելի է նախագահի հետ կապված ամեն դեպքում դες հակադարձել, հիշեցնելով նախագահը որտեղից եկավ, ով բերեց եւ այլն։ Այո, այո, դա մեր վերջին, այսպես ասած, ու սխալ էլ չասեմ, երևի թե ինչ-որ մի բան ճիշտ չեն հաշվել, հանգիստ թողենք այո։ Սերժ Սարգսյանը հանդիպել է Ռոբերտ Քոչարյանի հետ, երկուստեք չեն հերքում այս փաստը, մի փոքր կարելի է փակագծեր բացել, ինչ է քննարկվել, անձնական հանդիպումներ, ներքաղաքական վիճակ էլ է քննարկվել։ Ես բնականաբար զրույցի ներկա չլինելով չեմ կարող ասել, և ճիշտ է չի, ինչ որ ենթադրություններ անել այդ հարցի հետ կապված, բայց փաստը որևէ այսպես արտառոց համարել չի կարելի, որովհետև
հակառակը նախկին նախագահների հանդիպումներ, նախկինում էլ է եղել, և Լևոն Տեր-Պետրոսյան, Սեր Սարգսյան և Ռոբերտ Քոչյան, Սեր Սարգսյան։ Չարլեզ Նորը պնդում են, որ այնքան էլ լավ հարաբերությունների մեջ չեն պարզակայան։ Այս առումով արտարոց։ Ինչի ասենք, Լևոն Տեր-Պետրոսյան, Սեր Սարգսյան միշտ լավ հարաբերություններ են եղել։ Կամ ով ասաց, որ հարաբերությունները վատ կամ լավ են լինում, եթե խնդիրը վերաբերվում է պետությանը, երկրին։ Մարդիկ կարող են անձնական ինչ-որ բաներ ունենալ, հա, ինքնուրույն պատկերացումներ տարբեր երևույթների նկատմամբ, ես չեմ կարծում, որ անձնական խնդիրներ կան։ Գուցե երևույթների նկատմամբ տարբեր պատկերացումներ կան։ Շատ նորմալ է, ընտանիքում էլ մարդիկ տարբեր պատկերացումներ ունեն տարբեր երևույթների նկատմամբ, այս դա չի նշանակում հարաբերությունները լավ են կամ վատ են։ Հարաբերությունները, ես կարծում եմ, որ մեր պարագայում որևէ վատ լինելու մասին խոսք չի կարող լինել։ Խնդիրը այսօր այն իրավիճակում է, որ այսօր բոլոր պատասխանատու մարդիկ շատ լավ տեսնում եւ հասկանում են, որ այսպես երկար շարունակել ուղղակի չի կարելի։ Բայց շարունակվում է, պարոն Զաքարյան, էլի վերջին հարց է, հա, շարունակվում է, մենք ամիսներ շարունակ լսում ենք ընդդիմադիր բևեռից, այդ թվում հանրապետական տարբեր գործիչներից, որ այսպես չի կարելի, բայց շարունակվում է, հիմա այժմ որոշում է ընդունել, պետք է 3 դատավոր լքի ՍԴ-ն, հետո նոր 3-ը ընտրվեն ու գործընթացները գնում են։ Ո՞ւր ենք գնում։ Եվ որպես պետություն դժոխքում ենք արդեն։ Դժոխքի մեջով քայլում ենք, էլի հիմա մի քիչ շատ կայրվենք, մի քիչ քիչ կայրվենք, հետո պարշտիլին թե որտեղ կայրվենք։ Դա համավարակի համատեքստում, իսկ պետություն, իրավական պետություն, ժողովրդավարական համավարակը օգնել է, որ այդ դժոխքի ճանապարհն արագալա։ Համավարակը օգնել է։ Այլապես եթե համավարակը չլիներ, մենք մի տարի հետո ենք դժոխքում հայտնվել։ Տնտեսական իմաստով, քաղաքական իմաստով, ճգնաժամի իմաստով։ Ախր, գիտեք ամբողջ խնդիրը որն է։ Մի կողմից այսօրվա գործող իշխանությունը զբաղացնում են ժողովրդին այսպես ինչ-որ բաներով, եւ Facebook-ային կառավարմամբ, տեղեկատվական այս կոմենկում, մյուս կողմից հարկային բեռը ավելացնում դնում են նույն այդ ժողովրդի վրա, երրորդ կողմից գտնում են ինչ-որ մարդիկ, ովքեր տարբեր շահագրգռվածությամբ գրում են, «Տես ինչի դիպուկ պատասխան, ես ինչին են, մի քիչի դիպուկ պատասխան», ասես սպառողական հասարակություն դարձած մարդկանց ուղեղները լվանում են ամեն օր, և միայն այս բուն գործընթացից հասկացող գնահատող մարդիկ են տեսնում, որ այս ուր են գնում։ Տնտեսությունը, արկային համակարգը, դրամավարկային քաղաքականությունը, սոցիալական իրավիճակ, արտաքին քաղաքականությունը, այսպես որ գնաց ընդհանուր պետական անվտանգությունը, պարենային անվտանգությունը, էներգետիկ անվտանգությունը, որևէ մեկը զբաղվում է, խնդրով ամբողջ պետությունը զբաղվում է այս մի տարուց ավելը Հրայր Թովմասյանի Սահմանադրական դատարանի պաշտոնից հանելով։ Հասկանում եք, սա աբսուրդ է, չի կարելի, որևէ պետական ինստիտուտ, բացի զինված ուժերից, մեր պետության համար խնդիր լուծել, ուժայինները զբաղված են ընդդիմությանը բանանելով, հետևելով, և որ պահին, որ ինչ-որ վտանգ են տեսնում, միանգամից դեմն առնելով, ես է մեր իրավապահ համակարգը։ Բիզնեսը, որտեղ է մեր բիզնեսը, կարող եք ասել, ի՞նչ է մտածում խոշոր բիզնեսը։ Միջին բիզնեսի եւ փոքրի մասին չեմ էլ մտածում, չեմ էլ ասում, որովհետեւ այնքան փակվել, բացվել, փակվել, բացվել, հիմա էլ որ բացվել են ինչ։ Դռները բաց է, բայց բիզնեսը դատարկ արդեն։ Ներդրումներ չկան։ Արտաքին հարաբերություններում, որ գոնե տնտեսական, ֆինանսական աջակցությունների ինչ-որ մի աղբյուրներ, ինչ-որ մի բաներ կար, որ քաղաքականության միջոցով դա Հայաստանին տրվում էր որոշակի արտոնություններով կամ արտոնյալ պայմաններով, այսօր դրա ճանապարհն էլ չկա։ Եվրոմիությունից նամակ շնորհակալագիր, որ մեզ շնորհավորեցիք, մեջը մի երկու քաղցրխոս գրած, վերջ, պրծավ դրանով, ռեալ պոլիտիկ գոյություն չունի։ Ուսա, այսա մի երկու-երեք օր մամուլը իշխանության կպտտի, որ տեսեք, բան Եվրոմիությունից ինչ լավ նամակ է ստացել Նիկոլ Փաշինյան։ Հա, բա նամակ էր գրել, շնորհավորել էր, նրանք էլ պրոտոկոլով պատասխանել են, հետո Ռուսաստանի Դաշնության հետ կապված մեր հարաբերությունները, արդեն Ռուսաստանում էլ փորձագետ ու պաշտոնական քաղաքական շրջանակների տեսակետը ներկայացնող մասնագիտական օղակներ չմնացին, որ արդեն խոսում են Հայաստանի մասին, որպես ոչ թե դաշնակցային, այլ անհասկանալի գնահատականներ տրվող հարաբերությունների մասին։ Հասկանում եք, սենց չի կարող երկար շարունակվել։
Սա հետո կընկնեն համայն կապետարանների հետևից, տեղական ինքնակառավարման մարմիններում դեպոշներ կսարքեն, կպարզվի, որ մեկ ընդեղ մի քիչ, չգիտեմ, 95-96 թվականներին ինչ-որ մի բան նես չի արել ու գնաց ու սենց, եվս մի տարի ասենք, ով է պահելու մեր երկիրը, ով է մեր երկրի ռազմավարական զարգացման հեռանկարները տալու, 2050 թվականին են դրել սպասելիքները, այսինքն ասում են ժողովուրդ, մի 20 տարի հելը ունենք, էլի 30 տարի ունենք, ինչ է կյանում վրազում, 2050 թվականին ասել ենք լավ կլնի. Պարզական շնորհակալություն արտասիացի համար։ Արգելի հեռուստատեսողներ, 24-ի եթերում զրուցում էի ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախկին նախագահ Արտակ Զաքարյանի հետ։ Շնորհակալ ենք նաև ձեզ ուշադրության համար։